Ինչ լավ ա սկսեցիք խոսալ, ձերներդ արդեն դուս ա գալի, արդեն հելել եք, սենց բաներ եք խոսում, ընդդիմությունը խնդիր, ընդդիմությունը միշտ էլ լինելու է խնդիր, պատրաստ եղեք, կնես խնդիր ենք լինելու ձեր համար, դի 100% իմացեք, չենք թողելու մարսեք, 100% չեք մարսելու, դուս եք գալի շահարկումներից եք խոսում, ինչն ա շահարկում, որ ասում են գերիների հարցը մեծ է ստատուսներ էի գնում են գերու հարց լուծենք, լուծեցիք, էդ ինչ շահարկումների մասին ենք խոսում, խոսում ենք նրա մասին, որ Ադրբեջանը 2,700,000,000 ռազմական բյուջե ունի, իսկ դուք խոսում եք այսպես կոչված հետադիմական մտքերի մասին ու խաղաղության մասին, էդ ենք շահարկում, թե շահարկում ենք այն, որ ասում ենք այո ունակ չեք, այո ոչ Փաշինյանը, ոչ դուք ունակ չեք, ունակ չեք, ցույց ա տալի զարգացում է, էդի հոմեր ասելով չի, էդի տենց ա, ունակ չեք, չեք կարող, չեք ադեկվատ չեք, Սյունիքից եք խոսում, բան չունեմ ասելու, ունեք պատգամավորներ Սյունիքից, բայց ոչ Սյունիքից պատգամավոր, գնացել ա Սյունիք ու որոշ տեղեկություններով ծեծակերը, սենց բան էլ կա, կարաք ձեր մեջ հարցնեք ով ա գնացը, էդ էլ ա շահարկում, չէ, կամ շահարկում է այնա, որ ասում ենք, ընկեր, 60 հարց եք բերել, 60 հարց, հիմա տպավորությունը ոնց որ, չգիտեմ, ինչ-որ հանգիստ, հանդարտ, ինչ-որ պետության, պարլամենտը, մի հարց չկա, որ առնչվում ա ստեղծված իրավիճակի հետ, մի հարց, մարդիկ պատասխան են տալու, եթե են երեխեքին հետ բերելու, էդ շահարկում ա, հա, շահարկում ա, եթեք հետ բերում երեխեքին, իշխանություն, հել եք խոսացեք, այ հիմա շահարկում ա, բայ ես ինչ անեմ, որ այդ հարցը հուզում ա բոլորին, պասորեն այդ հարցը ձեզ տալ չի կարելի, դիվանագիտական հարաբերություն եք, չէ պատրաստում թուրքերի ու ադրբեջանցիների հետ հաստատեք, պատերազմի 3-4 օրը սկսեցիք դրա մասին խոսալ, էդ էլ ա շահարկում, պասորեն այն ինչ ձեր դուրը չի գալի, էդ շահարկում ա, այո, ի վիճակի չեք, ունակ չեք, Փաշինյանը պետք է հեռանա, դուք պետք է հեռանաք, որտեղ տանում եք երկիրը կործանում